հրավիրել եմ ձեր արդեն ծանոթ թուրքագետ պարոն Ռուբեն Սաֆրաստյանին, ով դեռևս ծանոթ չէ նրա հետ, վստահ եմ, որ բոլորը գիտեք, քանի որ տարբեր կայաններով ունեցել է բազմիցս, ես ամենայն դեպս շատ հակիրճ ներկայացնեմ ձեզ. Ռուբեն Սաֆրաստյան, հայրը Արամ Սաֆրաստյան, մայրը Սուսաննա Սաֆրաստյան, բնիկ վանեցի է, պատմական գիտությունների թեկնածու է, պրոֆեսոր, այսինքն նաև դասավանդում է Երևանի պետական համալսարանում, ինչպես նաև Աչարյանի անվան համալսարանում. Ինչպես ասացի, թուրքագետ է, ուրեմն Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնօրենն է։ Բարի, սիրելի Ռուբեն, նախ առաջին հարցը, որ պիտի տամ, այն է, թե մենք թեև խոսել ենք այդ մասին, Թուրքիայում այսօր երկու ուժ է հիմնականում գործում, որքան հասկացել եմ, այսինքն մեծ ուժերը, բազմաթիվ են ուժերը իշխանության վրա, մեկը դա ասում են իսլամիստներ, հա, մյուսին քեմալիստներ, այսինքն նկատելով քեմալիստներ, հիմա կարելի է արդյոք այս քեմալիստների թևը ավելի հստակ լինելու համար, պատկերացնելու համար, թե ինչի մասին ենք խոսում, քանի որ հաճախ ասում են աշխարականները, չգիտեմ եւ այլն, տպավորություն է ստացվում, որ մի տեղ ուրեմն այնտեղ փիս մահմեդականներն են, խխ մահմեդականներն են, մյուս տեղում ուրեմն աշխարականներն են, բայց իրականում քեմալիստները սրանք ովքեր են, եւ կարող ենք արդյոք նրանց երիտ թուրքեր նաեւ անվանել, որովհետեւ կարծես թե նույն արմատն է, նույն հիմքն է, նույն տեղից է ծագում եւ նույն գործն է անում, այսպես ասեմ։ Այո, ծագումը նույնն է, արմատները նույնն են, եւ քեմալական շարժման հիմնադիրներից շատերը ոչ միայն եղել են երիտ թուրքական կուսակցության անդամներ, ինչպես ինքը Մուստաֆա Քեմալը, այլ նաեւ եղել են այդ կուսակցության ղեկավարներ, դա մեկ, եւ երկրորդը գործուն մասնակցություններ ունեցել հայոց ցեղասպանության եւ նախապատրաստման եւ իրականացման գործընթացում, այսինքն ինքը Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը, որը կարծես թե փաստեր չկան, որ մասնակցել է 15 թվականի ցեղասպանությանը, շրջապատված է եղել մարդկանցով, որոնք եղել են ցեղասպանության իրականացնողները, այսինքն հանցագործներ, եւ այս երևույթը, այս հանգամանքը իր դրոշն է դրել ոչ քեմալական շարժման վրա եւ մասնավորապես քեմալականների մտածման վրա հայոց ցեղասպանության ճանաչման նկատմամբ։ Պաստորեն քեմալականները, չճանաչելով հայոց ցեղասպանությունը, շարունակում են այն քաղաքականությունը, որը որդեգրել են երիտ թուրքերը, իրականացնելով հայոց ցեղասպանություն։ Բացի դրանից, քեմալականները իրենց քաղաքականության մեջ որպես հիմնադրույթ ընդունեցին հետևյալ կարգախոսը. Թուրքիայում ապրում են միայն թուրքեր, իսկ երիտ թուրքերը, ուղղակի դա ոչ թե կարգախոս էր, այլ արդեն ծրագիրն էր հայոց ցեղասպանությունը, այդ ծրագրի իրականացման փուլերից մեկը պիտի լիներ։ Փաստորեն այս առումով քեմալականները շարունակեցին երիտ թուրքերի ազգային քաղաքականությունը, իհարկե նոր ժամանակներում նոր ավելի ճկուն մեթոդներով, կարելի ասել, բայց ես ուրիշ հանգամանքի վրա էի ուզում ուշադրությունը հրավիրել։ Իմ ընկալմամբ ներկայումս Թուրքիայում, ինչպես որ ճիշտ նշեցիք, երկու վերնախավային խմբավորում կա՝ քեմալականները և իսլամամետները։ Իմ ընկալմամբ տեղի ունենում հետևյալը. իսլամամետների անվան տակ Թուրքիայում ձևավորվում է վերնախավային նոր խումբ, որը մարտահրավեր է նետում ավանդական քեմալական վերնախավին։ Պաստորեն սա վերնախավային պայքար է նոր ձևավորվող խմբավորման և ավանդական, և իսլամամետ այդ կարգախոսը դա պայմանական է, նրանք ուղղակի օգտագործում են մի մասը, իհարկե իսլամամետ կարգախոսները ազգաբնակչության միստվար մասը իրենց կողմը քաշելու համար, սա պայքար է իշխանության համար Թուրքիայում, ես այդպես եմ սա ընկալում։ Բարի, այս պայքարի արմատները, այսինքն որքան ժամանակ է սա տեղի ունենում, որովհետև որքան ինձ հայտնի է, մի քանի հեղաշրջում եղավ, չէ՞, զինվորական այսպես կոչված, իսկ մենք գիտենք, որ քեմալիստները կամ երիտ թուրքերը, եթե այդպես ասեմ, ուրեմն թող սխալ չհասկացվի, այդ երիտ թուրքերը իշխում են Թուրքիայում մինչև օրս, մինչև վերջերս, այսպես ասենք, և բոլոր փորձերը խեղդվեցին, ասենք, այժմ
որքան ժամանակ է սա տեղի ունենում եւ այդ կասած ուժերը իսլամիստները կամ որոնք օգտագործում են այդ իսլամական գաղափարախոսությունը իբր որպես ֆիրմա դրանք որքան ժամանակ է իհայտ են եկել արդյոք ի սկզբանե դա այդպես էր նախ սկսեց որպես կրոնական եւ այլն Քեմալական շարժումը իսկապես օգտագործեց իսլամական մահմեդական ազգաբնակչությանը դա ակնհայտ փաստ է բայց Քեմալը չուզեց իր իշխանությունը կիսել որևիցե այլ խմբավորման հետ եւ փաստորեն բոլոր այն խմբավորումները էլիտայի այն մասերը խմբերը որոնք դեմ էին կամ համախոհ չէին նույնիսկ Աթաթուրքի գաղափարներին նրանք ուղղակի վերացվեցին իշխանությունից եւ դադարեցին գոյություն ունենալ միայն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո երբ Թուրքիան անցավ բազմակուսակցական համակարգի արևմուտքի ճնշման ներքո սկսեց ձևավորվել մի նոր էլիտային խումբ, որը կենտրոնացավ դեմոկրատական կուսակցության շուրջը, Բայար Մենդերեսի կուսակցության շուրջը, բայց զինվորականները 60 թվականին հեռացրեցին նրանց իշխանությունից եւ ղեկավարներին դատապարտեցին մահվան եւ իրականացրեցին մահապատժները։ Դրանից հետո 80 թվականին զինվորականները գալով իշխանության փաստորեն նրանք լուծեցին հետևյալ խնդիրը նրանք թույլ չտվեցին որ ձևավորվի որ արդեն նախանշանները կային նոր կառավարող խմբավորում Թուրքիայում եւ այդ գործընթացը նոր կառավարող էլիտայի ձևավորման գործընթացը հետաձգվեց մինչեւ 90-ականների վերջերը երբ ներկայիս արդարություն եւ զարգացում կուսակցության այսպես ասած գաղափարական նախահայրը Էրբականը Նեջմեդին Էրբականը կարողացավ համախմբել իր շուրջը իսլամական հայացքներ ունեցող վերնախավային տարբեր խմբավորումների եւ փաստորեն այդպես սկիզբ դրվեց այս արդարություն եւ զարգացում կուսակցության եւ նրա շուրջը համախմբող խմբերի շրջանակների փորձին նորից գալ իշխանության ոչ թե նորից գալ կներեք այլ իշխանության մի մասը վերցնել ետ մղելով քեմալական ավանդական վերնախավին եւ այստեղ շատ կարեւոր է բանակի դերը Բանակը մենք տեսանք երկու անգամ կասեցրել այդ գործընթացները։ Այս անգամ եւս քեմալականները փաստորեն դիմեցին բանակի ղեկավարությանը իրենց պաշտպանելու համար։ Այսօքան հայտի որքան ես գիտեմ բանակի ղեկավարությունը հենց իրենք քեմալականներ են։ Նրանք քեմալականներ են գաղափարախոսությամբ իրենց աշխարհանկալմամբ։ Նաեւ ազգությամբ որքան, եթե չեմ սխալվում, դյոնմեներ չեն հիմնական։ Քեմալական եւ դյոնմեն նույն բանը չէ։ Հա, ամեն դեպքում այստեղ խոսքը գնում է բանակը որպես կենտրոն, որը կարողանում է Թուրքիայում առանցք ստեղծել պետականության համար։ Կա ուրեմն հիմա ներկայիս ուժերի դասավորությունը հետեւյալն է։ Կա քեմալականներ ավանդական բարձր միջին բյուրոկրատիան կամ նոր ձևավորվող այդ խմբավորումը, որը հիմնվում է ընդվորում որոշակի տնտեսական շահերի վրա։ Խոսք քեմալականների։ Սա իսլամականների, որտեղ նրանք ունեն իրենց տնտեսական արդեն հիմքը։ Եվ կա բանակի ղեկավարությունը, որը իհարկե պաշտպանում է քեմալականների, բայց որը չկարողացավ այս անգամ իրականացնել ռազմական հեղաշրջում, որտեղ պայմանները փոխվել։ Ես ինչու ասեցի դյոնմե, որովհետև ինքը Քեմալ Աթաթուրք կոչված դյոնմե էր, թեև թուրքերի հայր է անունը, բայց հայտնի չի ինչ տեսակ թուրքեր։ Կներեք, այստեղ բացի դյոնմեներից կա նաև մեկ այլ աղանդ Թուրքիայում, դյոնմեները, որտեղ դրանք իսլամ ընդունած հուդայականներն են։ Կա նաև Սաբեդայջիների աղանդը, որոնք հիմնականում Սալոնիկի քաղաքից են։ Սաբեդայի հետևորդները 18-րդ դարի դա եղել է ռաբի եւ փաստորեն նրանք ընդունելով իսլամ պահպանել են հուդայականությունը այն ավանդական տարբերակով որը կոչվում է սաբեդայի հետևորդների ավանդ փաստորեն նրանք նույնպես դա վերջին տարիներին պարզվեց ղեկավար դիրքեր են զբաղեցնում Թուրքիայի եւ ռազմական եւ կառապետական կառավարման համակարգում այսինքն այս հուդայականները որոնք ընդունել են իբր իսլամ բայց պահպանել են իրենց հուդայական կրոնը որ կոչվում է սաբետայի սրանք նաեւ երիտ թուրքերն են հիմնականում երիտ թուրքերը դուրս Սալոնիկից են եկել այո այո երիտ թուրքերը իհարկե ես չեմ նույնացնում երիտ թուրքերին եւ
cam sabedaicinerin, cam el donmenerin. Ieri turca cam cu sacțiune, aracine etin, dar turca cam cu sacțiune, turca cam pe tuțean șahel. Da, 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 Բայց ինչ վերաբերում է այսօրվա մեր խնդրին, ուրեմն մենք ունենք այդպեսի պատկեր փաստորեն, մի կողմից ուրեմն այդ երիտասարդները կամ քեմալիստները, մյուս կողմից իսլամիստները, որոնք փորձում են ստեղծել նոր էլիտա եւ դեմքով շրջվել են դեպի Եվրոպա, իրենց ասելով գոնե, ուրեմն խնդրեմ այդ մասին առաջ քեմալիզմի հիմնական դրույթներից մեկը նաեւ այն է, որ քեմալը որ գտնում են նրանք, որ Թուրքիան պատկանում է արևմուտքին Թուրքիան արևմուտքյան բաժանելի մասն է։ Այս նոր ձևավորվող իսլամամետները, նրանք այդպես չեն համարում։ Նրանք համարում են, այո, որ Եվրոմիությանը շատ կարևոր նպատակ է Թուրքիայի համար, բայց նրանց համար նաև կարևոր է Թուրքիայում տարածաշրջանում, որ Թուրքիան տարածաշրջանում ունենա հզոր դիրքեր։ Եվ այդ պատճառով նրանք պատրաստ են նաև գնալ Ամերիկայի հետ իրենց հարաբերությունների վատթարացմանը։ Պատրաստ են Իսրայելի հետ հարաբերությունները սառեցնել, ինչպես տեղի ունենում, փորձանելով բարելավել հարաբերությունները արաբական աշխարհի հետ, Իրանի հետ, Ռուսաստանի հետ։ Սա փաստորեն նաև այս նոր վերնախավային խումբը առաջարկում է Թուրքիայի արտաքին քաղաքական զարգացման երկընտրանքային ճանապարհ, որը տարբերվում է քեմալականներից։ Հիմա այս ինչ որ տեղի ունենում Իրաքի սահմանում։ Սա ինչպես կարող ենք բացատրել այս կոնտեքստի մեջ։ Այն ինչ որ տեղի ունենում Իրաքի սահմանում, սա իմ գնահատմամբ իսկապես Թուրքիայի պատասխանն է առաջին հերթին այն իրադրությանը, որ ստեղծվել է Հյուսիսային Իրաքում կապված քրդական բանվորական կուսակցության գործունեության հետ, եւ երկրորդը սա նաեւ մեծ խաղի մի մասն է կազմում աշխարհակաղակական խաղում, որ վարում է Թուրքիան։ Փաստորեն ես այստեղ տեսնում եմ, բացի այդ առաջինից, որ նշեցի, որ իհարկե կա, ես այստեղ տեսնում եմ Թուրքիայի ձգտումը իր դիրքերը տարածաշրջանում ուժեղացնելու։ Գիտեք, փաստորեն Թուրքիան ցույց է տալիս իր հարևան երկրներին, որ նա պատրաստ է կիրառել իր հզոր ռազմական ուժերը, եթե գտնում է դա անհրաժեշտ, ինչ որ մի դեպք է կապված։ Մոտավորապես նման բան նա կատարեց Սիրիայի նկատմամբ Սրանից մի քանի տարի առաջ, երբ պահանջեց եւ Սիրիան փաստորեն ընդունեց Թուրքիայի պահանջը, վերջնագիրը, եւ սահմանափակեց քրդական բանվորական կուսակցության գործունեությունը Սիրիայի տարածքի վրա։ Նման բան ավելի մեծ չափսերով տեղի ունենում հիմա։ Եվ պատահական չէ, որ Թուրքիայի ղեկավարությունը փաստորեն վերջնագիր է ներկայացրել Իրաքի ղեկավարությանը, որը բաղկացած է մի քանի կետերից։ Առաջինը պահանջում է, որ 150 հոգու ՊԿԿ-ի ղեկավարները ձերբակալեն եւ հանձնեն Թուրքիայի։ Թուրքիան պահանջում է, որ ղեկավարությունը Իրաքի ցույց տամ, գաղտնի այն տեղերը քարտեզների վրա, որտեղ տեղակայված են ՊԿԿ-ի ռազմակայանները, եւ դրվում է ժամանակ մինչև նոյեմբերի 2-3-ը, երբ Թուրքիայում պետք է հավաքվեն Իրաքի սահմանամերձ պետությունները, ավանդական այդ պարբերաբար տեղի են ունենում այդ հանդիպումները, եւ պահանջ է դրվում, որ այդ հանդիպմանը Իրաքի պատվիրակությունը ներկայանա այդ փաստաթղթերով։ Ընդհանուր հանդիպման ժամանակ։ Այո, Թուրքիայի հետ հանդիպման, այսինքն ընդհանուր հանդիպում է լինելու, որ Թուրքիայի ներկայանա
այդ իրենց վեշնագիրը ընդունած։ Եթե դեղերը ցույց տա, ինչի համար է որ ռբակոցել, այդ եղավ որ դա եղավ արդեն ագրեսիա։ Այստեղ Թուրքիան հետևյալ հնարքն է կիրառում, եթե դա կարելի է հնարք անվանել։ Նա ասում է, եթե ես իմանամ որտեղ են գտնվում ՊԿԿ-ի ղեկավարները եւ ռազմակայանները, ես նպատակային հարվածներով միայն նրան կոչիչացնեմ։ Եթե ես դա չիմանամ, մենք սկսենք լայնածավալ արդեն ագրեսիա հյուսիսային Իրաքի դեմ։ Այսինքն ցամաքային զորքերը կմտնեն տարածքը եւ կգնան մի քանի տասնյակ կիլոմետր առաջ։ Գուցե 100 կիլոմետր։ Շատ լավ։ Քիրքուկը ի՞նչ դեր ունի այստեղ։ Քիրքուկը Թուրքիայի համար իհարկե շատ կարևոր է։ Ասեմ, Քիրքուկը նավթարդյունաբերության կենտրոն է քաղաքական ուղղությամբ։ Այո։ Որտեղ բնակվում են թուրքալեզու ցեղեր, թուրքոմաններ այսպես կոչված, որոնց թուրքերը ոչ ոք չի իմանում։ Թուրքերը տասնյակ տարիներ աստորեն կապեր են պահպանել նրանց հետ, ստեղծել են նրանց կազմակերպությունները իրենց տարածքի վրա, և դա պահում են որպես հնարավորություն, որը բարենպաստ պայմաններում կարող է օգտագործվել ինպաստ Թուրքիայի շահերին։ Հիմա բավական ակտիվացում կա, բայց ես կարծում եմ, որ դեռևս Թուրքիան հնարավորություններ չունի այստեղ ծավալելու այսպես ագրեսիվ, ակտիվ գործողություններ։ Դեռ ես կարծում եմ, թուրքերը ժամանակը համարում են, որ չի հասել դրա համար, բայց ապագայում դա չեմ բացառում, որ կլինի։ Այս ռազմական այս խաղը, ինչ որ իրենք անում են այսօր, դա հստակ որ ուժի կողմից է կիրառվում, երկուսով են սա անում, փոխպայմանավորվածությամբ, ինչ է սա դակտակ։ Շատ հետաքրքիր հարց է։ Բանը նրանում է, որ այս կառավարող արդարություն է զարգացում կուսակցության ֆրակցիան խորհրդարանում, մոտ 1/3-ով բաղկացած է քրդերից։ Այդ տվյալները այսպես բացահայտեն, որտեղ շատ քրդեր չեն հայտարարում, որ իրենք քուրդ են։ Դա մեկ։ Երկրորդը, Թուրքիայի առևտուրը ներկայումս հյուսիսային Քուրդիստանի հետ, հյուսիսային Իրաքի հետ, այսինքն այնտեղ ձևավորվող քրդական ինքնավարության հետ, կազմում է մոտ 2.5 միլիարդ դոլար տարեկան, ընդ որում դրա մի զգալի մասը նավթն է կազմում։ Պաստորեն Թուրքիան ունի նաև տնտեսական շահ առևտուր ունենալով հյուսիսային Իրաքի հետ, և մինչև վերջերս կառավարությունը հասկացնել էր տալիս, որ ինքը դեմ է ռազմական գործողություններին, բայց կապված հայկական հարցի հետ, 106-րդ բանաձևի հետ, կառավարությունը փոխեց իր դիրքորոշումը, և ես կարծում եմ, որ դրա հետ կապված առաջին հերթին, այլ ոչ թե այն, որ Թուրքիայում տեղ ունեցան հարձակումներ թուրք զինվորների վրա, զոհեր եղան։ Փաստորեն կառավարությունը սկսեց օգտագործել Իրաքի վրա հարձակվելու իր սպառնալիքը Ամերիկայի հետ առևտրի մեջ մտնելու համար 106 բանաձևը կանգնեցնելու նպատակով։ Մամուլում գրում էին, որ այդ որոշումը կայացել է նախքան քվեարկությունը բանաձևի, 2-3 օր առաջ է տեղ ունեցել։ Իհարկե, իհարկե, այդ որոշումը կայացել է ոչ թե 2-3 օր առաջ, ավելի վաղ, երբ որ գործը մոտենում էր արդեն բանաձևի քննարկման արտաքին հարաբերությունների կոմիտեում։ Սա բավական նոր որոշում է։ Ամառը դեռևս հուլիս-օգոստոս ամիսներին, այսինքն ընտրություններից հետո, դեռևս կառավարությունը ամեն կերպ փորձում էր սանձել բարձրագույն զինվորականության պահանջը գործողությունների ռազմական ծավալել հյուսիսային Իրաքում, բայց հիմա կառավարությունը փաստորեն ինքն է մտել այդ խաղի մեջ։ Այսինքն ինչ է ստացվում այսպես, դարձյալ չեմ կարողանում հստակ պատկերացնել կարծիքը։ Հիմա համագործակցում են այս երկու ուժերը միմյանց։ Այստեղ պետք է իմ կարծիքով շատ մենք հստակ պատկերացնել հետևյալը։ Ասենք, այո, այո, եթե կան տարաձայնություններ Թուրքիայի ներսում կամ պայքար անուն իշխանության, ապա դա չի անդրադառնում ազգային շահի այն ձևակերպումներին, որոնք կան Թուրքիայում փաստորեն, և մեկ խմբավորումը և երկրորդ խմբավորումը, որ մենք նշեցինք,
Նրանք Թուրքիայի ազգային շահը, բարձրագույն շահը, որ կապված է օրինակ հայկական հարցի հետ, ինչպես իրենք են հասկանում, կամ քրդական հարցի հետ, նրանց մոտ տարաձայնությունները սկզբունքային բնույթ չեն կրում։ Լավ, Միացյալ Նահանգները ինչի անում էս պարագային, ինչի, այսինքն, կարծես թե նա խոստացել էր քրդերին այնտեղ ինքնավարություն վերևում, հիմա ինչ է տեղի ունենում այդ օրինակ։ Այստեղ հետևյալն է իմ կարծիքով, և Միացյալ Նահանգները, և Թուրքիան համաձայնության են եկել, իհարկե Թուրքիայի պահանջով, որ պետք է հարվածը հասցվի ոչ թե քրդական այդ պետականության ձևավորումով, այլ պեկակային, թուրքական բանվորական շարժման։ Թուրքական բանվորական շարժմանը, շարժում կուսակցությունը մտցված է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից իր տերորիստական կազմակերպությունների սեփցուցակի մեջ։ Այսինքն թուրքերը այստեղ համագործակցում են։ Ամերիկացիները հատուկ ներկայացուցիչ ունեն, որ նշանակված է, դա պաշտոնատոր գեներալ է, որը համակարգում է Թուրքիայի և Ամերիկայի գործունեությունը ՊԿԿ-ի դեմ։ Փաստորեն ուրեմն դա է կոմպրոմիսը, որ երկու կողմերը համաձայնության են եկել, հարվածը պետք է հասցվի ոչ թե քրդական շարժման ընդհանրապես, ոչ թե Բարզանի և Թալաբանի կուսակցություններին, այլ միայն զուտ ՊԿԿ-ին։ Իհարկե այստեղ շատ դժվար է ՊԿԿ-ն որ աշխատավորական կուսակցություն, թուրքական բանվորական, այլ քրդական բանվորական աշխատավորական կուսակցությունը, որը և նույնիսկ Եվրոպայում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում համարվում է տերորիստական կազմակերպություն, թուրքերը հասել են դրան։ Լավ, իսկ պարագայում Միացյալ Նահանգների դիրքորոշում այսպես է, որ եթե կետային հարվածներ, ուրեմն կարելի է, սա ինձ հիշեցնում է նույն Իրաքի պատմությունը։ Եվ թուրքերը հենց դա էլ ասում են, որ ինչի ուրիշներին կարելի է, իսկ մեզ չի կարելի։ Իսկ ուրիշներ պատերազմ են վարել, մենք էլ ուղղակի ուզում ենք կետային հարվածներ։ Հարց կա, Լևոնը Գլենդելից հարցնում է, ուզում եմ ասել, ինչու ենք խնդրում, ինչու ենք սպասում, որ այլ երկրները ճանաչեն ցեղասպանությունը։ Հարց քեզ է ուղղված սա։ Շարունակ եմ, այստեղ նույն մարդն է, ոնց որ զանգահարել, երբ որ փոքր, երբ փոքր էինք, մեծերից վախենում էինք, երբ մեծացանք, փոքրից ենք վախենում։ Հայերին կոչ եմ անում չվախենալ մեծերից, մենք փոքր ենք, բայց վախենում են մեզանից։ Հայեր, մի վախեցեք նրանց թվից, որ նրանք մեծ են։ Տակտիկեր է, և ես այս վերջին գաղափարին, այո, համաձայն եմ։ Ապրես Լևոն, այդենց։ Պետք է ոչ մեկից վախենալ, ոչ մեծերից, ոչ փոքրից։ Հիմա մենք մեր պատմությանը շատ կարևոր փուլում ենք գտնվում, և յուրահատուկ մենք հայրենակներ չենք ունեցել պետականություն, հիմա մենք ունենք պետականություն, և դա կտրուկ փոխում է մեր կարգավիճակ աշխարհում։ Փաստորեն այն, ինչ որ տեղի ունեցավ հայկական 106-րդ բանաձևի ընդունման հետ կապված, դա մեկ անգամ ցույց տվեց աշխարհին, և աշխարհը այդպես էլ դա ընկալեց։ Փաստորեն հայկական գործոնը աշխարհում ունի որոշակի դեր և նշանակություն։ Միայն պատերազմի սպառնալիքով Թուրքիան կարողացավ կանգնեցնել 106-րդ բանաձևի ընդունման գործընթացը կոնգրեսում, այն էլ ոչ թե հանել ընդհանրապես քննարկումից, այլ դանդաղեցնել։ Պարզ է, որ երկրորդ անգամ նման բան չի կարող տեղի ունենալ, այսինքն Թուրքիան կիրառեց իր վերջին հնարավորությունը կանգնեցնելու 106-րդ բանաձևի ընդունումը ամերիկյան կողմից։ Ինչ կարող էր արեց փաստորեն զայրական ձևով։ Այո։ Ու հայերը սկսել են արդեն նշանակություն ունենալ աշխարհում։ Որտեղ ունենք Հայաստան, այ դա է շատ կարևոր։ Պետականություն։ Պետականություն, այո։ Ովքեր որ երազում են խորհրդային տարիները, մի անգամ ես մտածել այդ մասին։ Ինչև է։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն է Եղար Ռուբեն Սափրասկյանը, Գիտների ազգային, Հայաստանի Հանրապետության Գիտների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրենը, և հիմա հարցս հետևյալն է, Եղի Ռուբեն, անցյալ անգամ Տիկին Հովհաննիսյանի հետ մեր զրույցի ընթացքում խոսեցինք այդ մասին, բայց ուզեմ նաև քո կարծիքը իմանալ։ Ցեղասպանությունը ներկայացվեց որպես արևմտահայոց ցեղասպանություն, ներկայացվեց որպես արևմտահայաստանի
որը ի դեպ մինչև 1915 թվականը բոլոր քարտեզների վրա նշվում է Արևմտյան Հայաստան ոսմանյան կայսրության մեջ, 15 թվականից հետո վերացավ, որովհետև բնականաբար վերացավ ժողովուրդը դրա վրայի ցեղասպանություն տեղի ունեցավ, բայց մենք ներկայացնում ենք դա միայն որպես արևմտահայոց ցեղասպանություն և արևմտահայքի նկատմամբ կատարված ագրեսիա։ Լավ, բայց չէ՞ որ այդ ցեղասպանությունը տեղի ունեցավ համայն հայության դեմ, և ցեղասպանության նպատակն էր հայության վերացումը, ոչ այնքան հայության վերացումը, որքան հնարավորություն չտալը, որ հայը պետություն ստեղծի, պետականություն ստեղծի, որովհետև մենք դրա բոլոր հնարավորությունները կարծես թե արդեն ունեինք, հա, այդպիսի բան կա սիտուացիայում, այդպիսի իրադրություն էր, լավ, ինչու է սա այսպես ներկայացվել ի սկզբանե, որքանով է դա ճիշտ կամ սխալ, և երբ է ժամանակը այդ խնդիրը բարձրացնելու ընդհանուր ձևով։ Արցան ջան, ես քո միտքը այսպես ասած հաստատեմ պատմական փաստով, 20 թվականի նոյեմբերի 8-ին, երբ կեմալական զորքերը գրավել էին օկտեմբերի 30-ին Վարսը, և արդեն Ալեքսանդրապոլն էին շրջապատել, Քարաբեքիր Փաշան, որը ղեկավարում էր կեմալական զորքերը Հայաստանում, ստանում է Անկարայից, այն ժամանակ գործնախարար Մուխտար Բեյից, գաղտնի հեռագիր, որտեղ գրված է բառացիորեն հետևյալը. Հայաստանը որպես գործոն պետք է վերացվի և նյութապես, և քաղաքականապես. Այսինքն սա էր գերագույն նպատակը թուրքական հարձակման Հայաստանի վրա. Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը վերացնել որպես գործոն, թողնելով միայն փոքր ոչ կենսունակ Հայաստան. Եվ պաստորեն դա նրանց հաջողվեց, իհարկե ստիպված էին Ալեքսանդրապոլը հետագայում հանձնել Հայաստանի Հանրապետությանը. Սա իսկապես եղել է Թուրքիայի գերագույն նպատակը, հայությունը որպես խոչընդոտ իրենց ծրագրերի իրականացման, իրենց ճանապարհի վրայից որպես սեպ, որը խրված է մահմեդական թուրքական աշխարհի մեջ վերացնել, և կեմալականները նաև փորձեցին այդ քաղաքականությունը շարունակել արդեն 20-21 թվականներին։ Եթե մենք երկուսը միասին ներկայացնենք, որպես ընդհանուր ոչրագործություն, դա մեզ ավելի մեր դիրքերը կուժեղացնի։ Բայց մինչև հիմա մենք ներկայացրել ենք առանձին-առանձին, և հիմա միանգամից դա փոխել, ես կարծում եմ, ուղղակի իմաստ չունի, որտեղ պետք է մենք նաև մտածենք, թե ինչ են ընկալում, ինչպես են մեկնաբանում մեր դիրքորոշումը այլ պետությունները, այլ հասարակական շրջանակները, արևմտյան, եվրոպական, ամերիկյան, և մեկ էլ եթե նրանք տեսնեն, որ Հայաստանը փոխում է իր հայությունը, փոխում է իր դիրքորոշումը, այո, բայց դա փոփոխություն է քաղաքականության, մենք ինչ հիմա պահանջում ենք 15 թվականի, սիմվոլիկ է 15, և իհարկե ցեղասպանության դատապարտում, եթե սրան էլ ավելացնենք, նա ուղղակի դա մեր դիրքերը շատ ուժեղ կթուլացնի, և շանսերը իսկապես զրոյի հավասար կլինի։ Իսկ եթե ի սկզբանե այդպես դրվեր, ես չեմ կարծում, որ ի սկզբանե դա կարող էր այդպես դրվեր, որտեղ վերջի վերջո հայկական հարցը գոյություն ունեցել որպես արևմտահայության հարց, և այն ինչ որ տեղի ունենում ցեղասպանության ճանաչման բնագավառում, դա հայկական հարցի շարունակություն է։ Ինչու այդպես եղավ, ինչու արևմտահայության հարց եղավ հայկական հարց, որտեղ ռուսական կողմը, Ռուսաստանի կողմը, բնականաբար չպիտի ընդգրկվեր, քանի որ հարցը բարձրացնողը մեկը Ռուսաստանն է, և նեվուսները հասնելու համար ճանապարհեր իրենք։ Այո, բայց այստեղ նաև կարևոր հանգամանք կա, որ Ռուսաստանում հայերի ֆիզիկական բնակչության խնդիր չկար, ի տարբերություն Թուրքիայի։ Բարի, մի երկու հարց բանանենք, այստեղ վերցնենք, ուրեմն Կարենը Գլենդելից, այս իրավիճակում ինչու ենք լռում և չենք խոսում հայ քրդական դաշինքի մասին, ընդհանուր դաշինքը ընդդեմ Թուրքի, այս թուրքերի, այդ մասին ինչու շարժ չկա թե հայ պետականության և թե հայ սփյուռքի կողմից։ Նման փորձեր եղել են և 10-ական թվականներին, և 20-ական թվականներին արդեն Թուրքիայի Հանրապետության գոյության պայմաններում, հոյբույն կազմակերպությունն է եղել, որը ստեղծել է դաշնակցությունը քրդերի հետ։ Որ կազմակերպություն? Հոյբուն։ Հոյբուն։
Այստեղ իհարկե այսպես շատ դրամաբանական է լինի, որ նման դաշինք պետք է ստեղծվի։ Եվ որոշ չափով ես կարծում եմ, որ համագործակցություն քրդանական որոշակի շրջանակների հետ հայկական կազմակերպությունները ունեն։ Բայց նաև չպետք է մոռանալ, որ քրդական շարժման մեջ կան այնպիսի ծայրահեղական հոսանքներ, որոնք իրենց, այսպես ասած, հավակնություններն են ներկայացնում ողջ արևմտյան Հայաստանի տարածքում։ Այո, եւ արևելյան Հայաստանի տարածքի վրա։ Պարզ է, որ նրանց հետ ոչ մի դաշինք լինել չի կարող։ Հասկանալի։ Իսկ այլ մյուս խմբակցությունների հետ կարծում ես, որ ես կարծում եմ, որ հնարավորություններ կան ամեն դեպքում աշխատավորական կուսակցություն։ Աշխատավորական կուսակցությունը իսկապես մի կողմից պայքարում է իհարկե քրդերի իրավունքների համար, բայց նրա պայքարի ձևերը ես օրինակ անձամբ եւ շատ հայկական կազմակերպություններ եւ Հայաստանը կարծում եմ չեն ընդունում։ Ես կարծում եմ, որ այն ահաբեկչական գործունեությունը, որ նրանք ծավալել էին եւ ծավալում են, դա չի նպաստում քրդական շարժման վերջնական հաղթանակին։ Վլադիմիր Գլենդելից հարցում է. Ինչ կարող եք ասել Մալթայի տրիբունալի դատավորների մասին։ Որ դատավորներ կներեք։ Մալթայի տրիբունալի։ Մալթան։ Չգիտեմ, Մալթայի տրիբունալը ո՞րն է։ Եվ թե ինչ կազմակերպությունների ներկայացուցիչներ են եղել այդ դատավորները։ Որքանից հասկացա, Մալթայի տրիբունալ ասելով հարցի հեղինակը հասկանում եմ 19-20 թվականներին Թուրքիայում տեղի ունեցած դատավարությունները երիտուրք պարագրաֆների նկատմամբ։ Քանի որ անգլացիները ակսորել էին, ձերբակալել եւ ակսորել էին ղեկավարներին երիտուրքերի, Մալտա կղզինը մոտ 200 հոգի էր պահում անգլացիների կողմից։ Մալտան ժամանակի մասոնների ոռժն էր, հա՞։ Մալտիսկի օրդեն մալտական։ Եղել եմ ես այդ տաճարում, եղել եմ այդ մեծ հետաքրքիր տաճարը եւ գիտեք, այսպես մի հատ շեղում Նապոլեոնը երբ որ գրավել է Մալտան, ինքը ոսկին ոչ այդ տաճարի փոկել է։ Եվ պղնձով են փոխարինել, ասաց։ Որը փոխարինել է արդյոք։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այդ հարցը իսկապես դրան է վերաբերում։ Դատավորները իհարկե կային եւ քրդեր մեջների միջալուց Քուրդ Նեմրութ Փաշան հիմնական դատավորներից մեկն էր։ Դա թուրքական կառավարության պատվերն էր այն ժամանակվա Դամատ Փաշայի Ֆուադ Դամատ Փաշայի կառավարության, որը փորձում էր որոշ չափով համագործակցելով Արևմուտքի հետ, ոսկե դնում է 19-20 թվականների մասին, փրկել այն, ինչ որ հնարավոր է փրկել Թուրքիայից, որտեղ շատ լուրջ էր դրված Թուրքիայի մասնատման խնդիրը։ Եվ այդ դատավարությունները հիմնականում այդ նպատակն էին հետապնդում, ցույց տալու, որ նրանք, այսպես ասած, երիտուրքերից իրենց տարբերում են։ Որևէ մեկը գնդակահարվեց, որը կախ, այո, կախաղան է բարձացվել։ Քարաքեմալը կախաղան է բարձացվել Ստամբուլում։ Քանի հոգի է։ Այդ մի հոգին է եղել, որ կախաղան է բարձացվել դատարանի որոշմամբ։ Այս ցեղասպանությունը մի հոգի է իրականացրել։ Շատ հետաքրքիր դատավարություն։ Մահապատիժներ իհարկե մահապատժի դատապարտվել են, բայց այդ վճիռները, դատավճիռները իրականացրել են հայ վրիժարները։ Վլադիմիրի հարցը ինձ հիշեցնում է չածկնությունը։ Ա կտո սուդի։ Ա սուդի կտո։ Ա սուդի կտո։ Ովքեր են դատավորները։ Այսպես էլ ապրում ենք էլ այս աշխարհում։ Այս ամեն ինչ։ Բայց մեր գործերը պետք է առաջ տանենք եւ որոշ չափով առաջ ենք տանում։ Այս աշխարհը, ուրիշ չունենք աշխարհ։ Այս մի աշխարհն ունենք, ցավոք սրտի այս աշխարհը այսօր ավելի շատ, ասում ենք, քրիստոնե աշխարհ, արևմուտքին ավելի շատ ուդայական է ցավոք սրտի, իր վարքագծով, ապրելակերպով եւ այլն։ Մի քիչ շատ արձել է ագրեսիա, ջարդ, ջուրտ եւ այլն։ Ինչքան ասում են, հետաքրքիր է, տես ասում են, որ երբ որ մեծանում են, միանում են իրար երկրները, միություններ են կազմում, եւ ավելի քիչ պիտի պատերազմներ։ Պարզվում է, որ պատերազմները ավելի շատանում են դրանից։ Դա այս, օրինակ Եվրոմիությունը հիմա խաղաղության մեջ ապրում են, վարգավաճում են, հարստանում են, այսինքն Եվրոպայում այդ պատերազմների փուլը կարծես թե հիմա ավարտվել է Եվրոմիության ստեղծումը, դրա արդյունք է։ Եվրոմիության բախտը բերել է, որ մի տեսակ ենք, այսինքն մի ռասա է, բայց չնայած դեռ դրա դեմ աշխատում են հիմա։ Այո, օրինակ Ֆրանսիայի գեղեցկուհին անցյալ տարի մի սև էր, նեգր էր աղջիկը, այո, սև էր, հա, չի
Ֆրանսիայի գերեզգույնը։ Սիմվոլիկ է, բայց շատ այդպես, այո։ Ֆրանսիայի գերեզգույնը չէր մնացել, այդ սևամորտը պիտի լիներ։ Կամ ասենք, այս որ ինչ որ տեղի է ունենում հիմա այս ֆուտբոլի հետ, դա ուղղակի ծիծաղելի է։ Մենք էլ ենք այդ ցավով տարապում, չէ՞։ Ինչ են ասում դրանց լեգիոներները։ Լեգիոներներ, այո։ Ուրեմն այնտեղից վերում են այստեղ, այստեղից տանում են այնտեղ, այսինքն դրանից բարելավում են ֆուտբոլը, չէ՞, սա միջոց է ընդամենը խառնելու դեմոգրաֆիան, աչքերը սովորեցնելու մարդկանց, որ այսպես է կարող պիտի լինի։ Այսինքն գիտես, Երևանի արարական, Երևանի հավաքական քո թիմում երկու սևամորտ պիտի լինի, դա շատ կարևոր է, որպեսզի դու միջազգային հանրության մաս դառնաս։ Եվ իմ պատկերացմամբ, ես ինչպես միշտ ասել եմ, այսօր պայքարը աշխարհում մեծ հաշվով գնում է ազգերի և այսպես կոչված գլոբալիստների կամ ասենք կոսմոպոլիտների միջև, և այս պայքարը բավական երկար ժամանակ է ընթանում է, եթե ճշգրիտ ասենք մոտավորապես 1774 թվականից, և ես նկատեմ Իլյումինետի հիմնադրում։ Հա, և այստեղից ուրեմն, երբ որ ընդհանուր ձևով եք նայում սրան, ես մերոնց անընդհատ այս մասին ասում հիշացնում եմ, որովհետև միշտ պետք է աչքի առաջ ունենալ, թե սա ընդհանուր պատկերն է, և այստեղից ելնել, տեսնելու համար, թե ինչ է տեղի ունենում, այսինքն ճյուղավորումները դրա ինչ են։ Մենք երբեմն ճյուղավորումների մեջ այնքան ենք շփոթվում, մոլորվում, որ մոռանում ենք, թե արմատը որն էր, մենք գոնե ու մենք ինչի մասին ենք խոսում, հաստատներ և այլն, և այլն, և այլն, ճյուղավորում են, ու հանկարծ մոռացանք, թե մենք ինչի ենք ճամփա ելել։ Եվ ես կարծում եմ, սերիներ, որ շատ կարևոր է, որ մենք միշտ մեր աչքի առջև ունենանք, այո, այսօր աշխարը երկու մասի է բաժանված և պայքարում են միմյանց դեմ կոսմոպոլիտները կամ գլոբալիստները և ազգերը, ազգերը փորձում են պահպանել իրենց ինքնությունը, չձուլվել, չվերանալ, մանավանդ նախնական ազգերը, ի նկատի ունեմ նախնական, այսինքն ինչպես մեր պատմահարներ ասում, մենք նախնական ազգ ենք, և կոսմոպոլիտները, որոնք կորցնելու բան չունեն, քանի որ արդեն խառնացին են, և ցավոք սրտի այսօր աշխարհը տիրում են խառնացինները։ Ես դա ինչ եմ ասում ցավոք սրտի, որովհետև ինչքան ես հիշում եմ, ու մի 2-3000 տարի եմ ապրել ընդհանրապես աշխարհը, այն ժամանակ, որ ես ճահել էի, երրորդ հազարամյակի վերջերին, աքադական պետությունը երբ որ հիմնադրվեց, Սարգոն մեծ կոչվածի ուրեմն առաջնորդությամբ, այդտեղից սկսեց ագրեսիան։ Մինչ այդ, երբ որ Շումերը դեռևս ոչ սեմականացած, ասենքն ոչ խառնացին, և այլ մինչև այդ տեսակ բաներ չկային կարծես, հարցերը մի քիչ սրվեցին խառնածնությամբ, և անցյալ անգամ ես Նիկիթ Հովհաննիսյանին էի ասում, երեպոսում ասում էի կան, խեշտել նեղացավ, մայրը ռուս է, չէ, նեղացավ, ասում ես ուրեմն, ասում եմ, չէ, դու ռասայական խառնածնությամբ, ասում եմ, մեր մսրամերիկը մհերի տղեն էր, հա, մհերի տղան էր, և մեր գլխին փորձակ դարձավ, որովհետև խառնածին էր, հիմա, այստեղից ելնելով, գալով Թուրքիա, այդ մենք այսօր գործում ենք այսկապես խառնածնության մի գերագույն օրինակի հետ, որը նաև մեր արյունն է մեջը։ Թուրքիան այսօր Սելջուկ չես գտնի այնտեղ, ես նույն հարցն եմ տալիս քեզ, ինչ որ Տիկին Հովհաննիսյանին, Սելջուկ չես գտնի կամ գտնես շատ քիչ, ես ինչ որ գյուղերում եւ այլն, նայում ես երկու մարդիկ, որ արմենոիդ են, հույն է լինի արմենոիդ, հայ է լինի արմենոիդ, ունի հայի, այսպիսի խառնուրդն է Թուրքի հետ, և դեռ Կուրդմուրդ և այլն, որոնք էլի ընդհանուր մեծ հաշվով էլի արմենոիդ են, հա։ Այս խառնուրդները, նո Ենիչերի տիպը էին աչքիս առաջ գալիս, առաջին հերթին, բայց Ենիչերին խառնուրդ չէ, Ենիչերին վերցված երեխան էր, որին դաստիարակում էին այդպես, նա չգիտեր անգամ իր ծագումը, այս պարագային, և գիտի իր ծագումը, և չի սիրում հորը, որովհետև հայրը մի հատ չի, հայրը մի քանի հատ է, այսինքն մի մորից մի քանի հորից է, հիմա ապուշ վիճակ է ստացվում, հա։ Այ այս մասին եմ ուզում խոսենք, գուսա մեզ ռասայականության մեջ, ինչ ռասիստն էլ մեջ չեմ մեղադրի, բայց մենք խոսում ենք իրականության մասին, իր ծառայությունը։ Եվ մենք խոսում ենք Թուրքիայի ազգաբնակչության ինքնության խնդիրը, որը Թուրքիայում մա ճգնաժամ է կներեք, հարցումները վերջին տարիների ցույց են տալիս արևմտյան կազմակերպությունների, որ մոտ 40%-ը Թուրքիայի ազգաբնակչության իրեն թուրք չի համարում, տարբեր ծագումներ ունեն, իրենք համարում են, այսինքն դա նշանակում է, որ քեմալիզմի հիմնական դրույթը, որ Թուրքիայում ապրում է միայն թուրքեր, արդեն 40%-ը իրեն թուրք չի համարում։ Հոսքը կդրեմ բոլոր քաղցլավենիկներով աշխարհի, ուրեմն այնտեղ վերջերս
Erdoğan-ը կարծեմ ասում էր, որ մենք մի երկրում ենք ապրում, որ շատերն են այստեղ եկել, մենք եկել ենք այս երկիրը, այստեղ բնակվում էին արդեն հայերը եւ այլն, այս մի բաներ էր ասում։ Այո, այո, սա փոփոխություն է Թուրքիայում, որ տեղի ունենում, եւ սա ինքնության ճգնաժամ է, որտեղ վեճը վեճը հարց է առաջանում, թե ովքեր են իրենք։ Եթե նախնիները թուրք չեն, հիմա իրենք Թուրքիայում են ապրում, սահմանադրությամբ թուրք են, մահմեդական են, աշխարհիկ են, չգիտեմ, ինչ ազգային պատկանելություն ունեն եւ այլն։ Սա շատ բարդ խնդիր է Թուրքիայում եւ կան նշաններ եւ կան մասնագետներ, ես էլ նրանց թույն եմ պատկանում, որ գտնում են, որ այս ինքնության ճգնաժամը պետք է ավելի խորանա Թուրքիայում, որի հետևանքները քաղաքական կյանքում կարող են ամբողջ աշխարհում դիտել։ Թուրքիայում սա ավելի յուրահատուկ է, որի քաղաքական հետևանքները կարող են շատ եւ շատ ծանր լինեն Թուրքիայի եւ տարածաշրջանի համար, որտեղ վերջի վերջո դա կարող է հանգեցնել ավելի ագրեսիվ քաղաքականության արտաքին Թուրքիայի կողմից։ Մանավանդ որ այդ 60%-ը, որ իրեն թուրք է համարում իբր, ինքն էլ գիտի, որ ինքը հռնած է, ինքն էլ գիտի, որ ինքը, այսինքն ինքը ուզում է ասել, չէ, ես թուրք եմ, բայց գիտի, որ այդպես չի նայել։ Շատ են դեպքերը, ես էլ դրա հետ անձամբ այսպես տեսել եմ, ինձ հետ էլ են պատահել, երբ թուրքի հետ խոսում ես, ինքը սկզբից ասում է, որ թուրք եմ, բայց հետո եթե մի քիչ ավելի երկար է խոսակցությունը շարունակում, պարզվում է, որ իր նախնիները թուրք չեն եղել, ինքը սկսում է պատմել, ով են եղել, ինչ են եղել։ Ամեն դեպքում սա շատ լուրջ խնդիր է, ինչպես աշխարհում ինքնության ճգնաժամը, այնպես էլ մանավանդ Թուրքիայում, որտեղ մենք գիտենք ինչ պայմաններում է այդ պետությունը ստեղծվել։ Դες ես չեմ հավատում, որ ցեղասպանության վրա կառուցված պետությունը երկիրը կարող է գոյատել, պիտի ինչ-որ մի օր փլվի անպայման։ Ես էլ եմ ուզում այդպես հավատալ։ Ես այդպես հավատում եմ, չգիտեմ, պապան տենց ասել, ինձ այդպես եմ հավատում։ Շատ լավ, սիրելիներ, մի հատ տեսնենք ինչքան ժամանակ ունենք ես մեր Մարիամիկի ժամացույցով։ Հանց 23, մենք ունենք եվս 5 րոպե, տելու։ Արի ամփոփենք այսօրվա, ոսենք այն մասին, թե ինչպիսի պիտի լինի մեր կեցվածքը այսօր նման միայն իրադրության մեջ, և մեր թուրքահայը, այս կոչված թուրքահայ տարօրինակը, այդ հայի առջև դրված որևէ բան ինձ միշտ կատաղեցնում, անկախ ամեն ինչից, թե ինչ անում է, մեր սիրելի ազգակիցներին քո խոսքը, ինչպիսին որ դա լինի։ Առաջինը, որ ուզում եմ ես ընդգծել, իսկապես վերջին տարիներին, մանավանդ վերջին ժամանակներում մենք տեսնում ենք, որ հայությունը որպես գործոն համաշխարհային քաղաքականության մեջ ինչ-որ մի տեղ արդեն զբաղեցնում է։ Ես չեմ ասում Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, ես ասում եմ հայությունը, և այստեղ երկրորդ հանգամանքն է, որ ես ուզում եմ ընդգծել, մենք միասին ենք, մենք չունենք, ինչպես շատ լավ ասաց Վարդանը, թուրքահայ եւ հայ, ռուսահայ, չգիտեմ, իրանահայ, ամերիկահայ եւ հայ, մենք ունենք հայ, հայը ապրում է Հայաստանի Հանրապետությունում, հայը ապրում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Հայը ապրում է Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, նաեւ Հայաստանի Հանրապետություն, ավելի քիչ է այստեղ, դրա համար է վարձը։ Բայց հայ ենք բոլորսին, եթե մարդ իրեն համարում է հայ, և դրա համար մենք պետք է իմ խորին համոզմամբ մոտենանք հենց այդպես, այսինքն Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, ես խուսափում եմ ամեն կերպ Հայաստան բառ օգտագործել, որը Հայաստանի Հանրապետությունը մենք ապրում, որի սահմանները մենք գիտենք, և հայը Հայաստանի Հանրապետության սահմանների դուրս, դրանք միասնություն են, և մենք պետք է գործենք հնարավորինս միասին, ընդհանուր մեծ նպատակներ դնելով, լինի դա ցեղասպանության ճանաչման խնդիրը, լինի դա թուրքական և ադրբեջանական գործողություններին հակադրվելու խնդիրը, լինի դա հայապահպանության խնդիրը, լինի դա ինքնության պահպանության խնդիրը, լինի դա մեր ինտեգրման խնդիրը, Հայաստանի Հանրապետության ինտեգրման խնդիրը համաշխարհային տարբեր կառույցների մեջ, որը շատ կարևոր է, լինի դա Հայաստանի Հանրապետության բնակչության կենսամակարդակի բարձրացման խնդիրը, լինի դա, չգիտեմ, մերձավոր արևելքում մեր համայնքների պահպանման խնդիրը, բոլոր այս խնդիրները ես կարծում եմ, որ նրանք համահայկական խնդիրներ են։
Եվ մոտեցումը պետք է լինի համահայկական։ Իհարկե, անպայման։ Թեև ես այ վարձին մերձավոր արևելք, ես շատ կցանկանայի, որ ես որ միշտ ասում եմ, մեր Սփյուռք պիտի չլինի, ասում եմ, մեր Սփյուռք պետք չի, ասում եմ, հայությունը հավաքվի Սփյուռքի վրա, բայց ինչ վերաբերում է մերձավոր արևելքին, այդ Սփյուռքը մեզ պետք է։ Այդ Սփյուռքը մեզ պետք է, մեզ պետք չի արևմտյան Սփյուռքը, որտեղ շատ արագ ծուլում է։ Մերձավոր արևելքում մեզ մարդու տեղ են դնում, չէ՞ էլի, մի քիչ գլխից։ Եվ դրա համար երևի մենք պահում ենք մեր ինքնությունը, նաև կրոնական տարբերություն եւ այլն եւ այլն։ Իսկ կարևորությունը շատ արագ ձուլում է հայը, այնպես որ գիտեք, այդ արևմտյան կողմերից կամաց կամաց եկեք տեսնենք ինչ ենք անում մենք այստեղ Հայաստանի Հանրապետությունը կամ դες գործուղեն ներքև դա Բեյրութ պատերազմն ջարդությունը։ Էսի բաներ։ Ձերներ էսպես էլ ապրում ենք, ինչպես ասացի։ Ես ուրեմն շնորհակալություն հայտնեմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Արգարժան Տիար Ռուբեն Սաֆրաստյանին շատ շնորհակալ եմ, որ չմերժեցիք եկար հրավերս։ Կարևոր նյութ է այս նյութը մեր ազգողորդի համար եւ ժամանակն է, որ մենք ավելի խորը հասկանանք, թե ինչ է ներում այդ Թուրքիա կոչվածը, որովհետեւ այդ բանը մեր մոտ բաց է դեռ ցավոք սրտի։ Շնորհակալություն ձերիս, Աստված հետը նմանապես։ Ներ Աստված որոշ հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջորդ չորեքշաբթի երեկոյան։ Աստված որոշ հետ։